Մայրաքաղաքի Եղիշե Չարենցի անվան կրթօջախում մայրենի օրվան նվիրվածել է գույտը սկսվել է Մեսրոպ Մաշտոցի փառաբանությամբ։ Ուսուցչապետի ստեղծած գրերն արդեն շուրջ 2000 ամյակ ուղեկցում են հայ ժողովրդին։ Մայրենի լեզուն յուրաքանչյուր ժողովրդի անցյալի, ներկայի և գալիքի կամուրջն է, ազգի գոյության ու լինելիության գրավականը։ Բնաջնջման վտանգը դարերի մեջ իջիկ դարձավ հայոց ոսկեղենիկ լեզվի շնորհիվ, որով էլ պահպանվեց հայի ինքնությունը, ազգային դիմագիծը, մշակույթն ու գիտական միտքը։ Մեսրոպ Մաշտոցն մեծ խարույկ վառեց Սառույցի դաշտում։ Այդպես հրաշքով ծնվել է մեր մայրենին և մեր գրականության ուսուցիչների նպատակն է ամենայն սրբությամբ բարձր և ամենուր անաղարտ պահել մայրենին։ Թող իմանան, որ աշխարհում եք սփռված հայերիս համար հայոց լեզուն միասնության կամուրջ է։ Յուրաքանչյուրիս համար ամենակարևոր զգացումներն առնչվում են մոր հետ։ Հետևաբար սրբությամբ պետք է պահենք, պահպանենք մեր մայրենին հայոց լեզուն, որը և պատմություն է և մշակույթ։ Հայերենն աշխարհի կատարյալ և հին լեզուներից է, ճկուն ու զարգացող, և այն անաղարտ պահելը մեր խնդիրն է։ Արցախյան ազատամարտը պայքարեր նաև մայրենիի պահպանման համար։ Երբ մենք խոսում ենք հայրենիքի մասին, հենց հայրենիքն էլ ենք ասում, մայր հայրենիք, ու եթե չլիներ լեզուն, էլ մարդ ինչի նման կլիներ։ Ոչ միայն հաղորդակցման դա միջոց է, այլ նաև վերաբերմունք, զգացմունք, ապրումներ ցույց տալու եղանակ։ Չարենցի անվան կրթօջախում աշակերտներն այսօրվան սպասում էին անհամբեր, որպեսզի մեկ անգամ ևս գովերգեն մայրենին, ցույց տան, թե ինչքան լավ են գիտակցում նրա դերն ու նշանակությունը իրենց կյանքում։ Աշակերտներն իրենց վերաբերմունքը սրբություն սրբոց մայրենիի նկատմամբ դրսևորում են ամեն օր, սաները տիրապետում են լեզուն անաղարտ պահելու գաղտնիքներին։ Դուք այս սերունդն եք, որ ձգտելու եք ու ձգտում եք հենց այսօրվանից անաղարտ պահել մեր մայրենին, անաղարտ օտարամուծություններից, քանզի մեր պայքար հենց դրա մեջ էր։ Եկեք միասին քայլենք մայրենին բարձր պահելով։ Դիպուկ է ասել Ջորջ Բայրոնը. «Ես սովորեցի հայոց լեզուն, որպեսզի իմանամ, թե ինչպես եւ ինչ լեզվով են խոսել աստվածները»։ Անգլիացի մեծ բանաստեղծի խոսքը միան պարտավորեցնում է մայրենին անաղարտ պահելու մեծարելու։ Գենադի Երեմյան, Մերուժան Մարտիրոսյան, օր։